Արմավիրի մարզում գործող փոքր եւ միջին ձեռնարկությունների ավելի քան 30 ներկայացուցիչ 2 օր Էջմիածին քաղաքում հնարավորություն ունեցան անվճար բիզնես դասընթացների մասնակցել։ Նախաձեռնությունը Ակբա Կրեդիտ Ագրիկոլ բանկինն է։ Բանկի առաջատար ու փորձառու մասնագետները բիզնես թրեյնինգների միջոցով օգնում են ձեռնարկատերերին զարգացնել բիզնեսի վարման իրենց հմտությունները։ Թեմաները հիմնականում դրանք բիզնեսի օպտիմալացմանն են վերաբերում եւ օժանդակում են հաճախորդներին, որպեսզի իրենց առօրյա գործունեության ընթացքում ճիշտ որոշումներ կայացնեն, ճիշտ եզրահանգումների գան եւ փորձեն դրա արդյունքում ավելի լավ բիզնես ղեկավարել։ Բիզնես դասընթացների շարքը Ակբա Կրեդիտ Ագրիկոլ բանկը մեկնարկել է դեռ 2013-ին մայրաքաղաքում։ Սկզբում սեմինարներն անցկացվում էին միայն բանկի հաճախորդների համար։ 2015-ից թրեյնինգներին սկսեցին մասնակցել նաև բանկի հաճախորդ չհանդիսացող ՓՄՁ ներկայացուցիչները։ 2016-ին նախաձեռնությունը տեղափոխվեց մարզեր, ներգրավելով նաև համայնքների բիզնես ոլորտի ներկայացուցիչներին։ Մտածում ենք, որ սա է պատասխանատու բիզնեսը եւ սրանում ենք տեսնում մեր փոքր եւ միջին ձեռնարկությունների զարգացման հեռանկարը։ Ակբա Կրեդիտ Ագրիկոլ բանկի նախաձեռնած դասընթացներին 4 տարիների ընթացքում արդեն ավելի քան 500 հաճախորդ է մասնակցել։ Արսեն Մելքոնյանն ասում է, դասընթացներին մասնակցած ձեռնարկատերերի մոտ գիտակցված որոշումների ու բիզնես մտածողության փոփոխությունը ակնհայտ է։ Հաճախորդների մոտ նկատում ենք ավելի արդյունավետության բարձրացում, որոշ հաճախորդների մոտ նկատում ենք ակտիվություն նոր բան ձեռնարկելու ցանկության առումով, իսկ որոշ հաճախորդներ ուղղակի իրենց մենակ չեն զգում եւ դա իրենց ավելի վստահություն է տալիս։ Այս տարվա ընթացքում բիզնես դասընթացներ կկազմակերպվեն հանրապետության բոլոր մարզերի ՓՄՁ ոլորտի ներկայացուցիչների համար։ Մոտ ապագայում Ակբա Կրեդիտ Ագրիկոլ բանկը հատուկ թրեյնինգներ կանցկացնի նաև ֆերմերների համար։